Պարոն Թովմասյանի իրավունքն է ներկա գտնվել կամ չգտնվել, և եթե որոշել է ներկա չգտնվել, ապա որևէ առարկություն այդ առումով լինել չի կարող։ Ինչ վերաբերում է բուն նախագծի հետ կապված պարոն Թովմասյանի մեկնաբանություններին, ենթադրում եմ երեք նրա հարցազրույցից եք մեջբերում անում։ Նաև այսօրվա հայտարարությունից։ Պարոն Թովմասյանը երեք հարցազրույցի ընթացքում նշել էր, որ քանի որ ընթացակարգը իրավական է, նա զերծ կմնա որևէ այդ տիրույթում որևէ հայտարարություններ անելուց, և այնուհետև չգիտես ինչու տեղափոխվում է քաղաքական դաշտ։ Այնպես որ սա իմ արձագանքն է ձեր ասածին։ Ասում եք, ուժը մշտապես հանդես է եկել սուբյեկտիվ հայտարարություններով իրանձի հասցեին, նշում է որպես պատճառ, որ վարչապետի կոչով փակվեցին դատարանի դռները, անընդհատ խոսում է դատավորների և իր պաշտոնավարումը դադարեցնելու հետ կապված։ Վահե Գրիգորյանի սահմանադրական դատարանի նախագահին ձեր նշած մեկնաբանությունները պարոն Թովմասյանի սուբյեկտիվ կարծիքն են։ Դամ նաև ներողություն եմ խնդրել Արգավաճ Հայաստանից, որ չեն կարող, չի հնարավորություն չի ընձեռվելու նրանց իրեն հարցերով էլ, և միայն Արգավաճ Հայաստանից է ներողություն խնդրել։ Դե այս պարագայում ակնհայտ պարոն Թովմասյանը սուբյեկտիվ վերաբերմունք է դրսևորում, որովհետև վստահեցնում եմ, որ հարցեր կլինեին ոչ միայն Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից, այլ նաև կլինեին ընկայլ խմբակցության կողմից, և ենթադրում եմ նաև Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից։ Սա ինչով է պատճառվում, արդյոք այն փաստով, որ Բարգավաճը արդեն հայտարարել է քվեարկությանը չմասնակցելու մասին, իսկ դու Կիմքայլը և Լուսավորը նաև սատարում է ձեր նախագծին։ Միգուցե սոլիդարության դրսևորումը չեմ կարողացել։